Այսօր կարծում եմ պիտի ժողովուրդը ամոթ զգա, որ իրան կաշառում են, հա, որովհետև հասկացավ այդ կաշառված երկրում ապրելը ինչա տալիս։ Դու բանակ չունես, դու պետություն չունես եւ դու խրտվիլակի պես բան ես։ Մի օրում գնում ես, դու որոշում ես քո պետության ընտանիքի հարցը, որոշում ես, որ դու եվրոասոցիացման գաղափարի շուրջ աշխատանք ես անում, որ քո էկոնոմիկան, քո մշակույթը զարգանա, գնա, գա, շփվի։ Մի գիշերում քեզ ասում են не положено, ու վերջանում է։ Դա դրանք ցուցանիշներ են, որ դու ով ես, դու չկա։ Մեր ազատատենչին մեր մեջ սպանելու հետևանքն է։ Ես այդ շարժումները, որ սկսում էին, ամենաշատը իմ սիմպաթիան եղել է նրանց կողմը, ովքեր որ անկախության գաղափարն են, հա, տարել առաջնահերթ։ Մենք անկախ պետություն չլինելով գնացինք, մտանք նույն գաղութի մեջ։